Ողջույն ձեզ, անունս Տիգրան է։ Ես տարբեր սպորտերով զբաղվել եմ, ես սպորտով զբաղվելու ընթացքում շատ հաճախ ստացել եմ վնասվածքներ, ծնկի, ուսերի, տարբեր տեսակ մեջքի վնասվածքներ, գրիժաներ։ Երկար ժամանակ տարբեր մեթոդներ եմ փնտրել, որ ավելի արագ բուժվեմ, ավելի շուտ անցնեն ցավերս, բայց չեմ գտել։ Իսկ հետո հանկարծ համացանցում հանդիպեցի էկզոմասաժի այս ծրագիրը և միանգամից դուրս եկավ և որոշեցի, որ գամ։ Առաջ տատանվում էի, թե ոնց կարող է այսքան արագ բուժել, իսկ հիմա մտածում եմ, որ ամեն ինչ շատ հեշտ է և շատ պարզ սիստեմ է սա։ Վնասվածքները անցան, մեջքից ցավերը անցան, հիմա ավելի գոհ եմ, շնորհակալ եմ շատ էկզոմասաժի Իսահակյան մասնաճյուղից, որ այսպիսի լավ բան մեզ ընձեռնեց։ Քանի՞ այց եք հաճախել մեզ մոտ։ Սա 13-րդ այցն է։ Երկրորդ սեանսից արդեն զգացի տարբերությունը, որ գնում դեպի դրական, երկրորդ սեանսից արդեն ակնհայտ է դարձել։ Իսկ ցավոտ էր պրոցեդուրան։ Ընդհանուր ոչ մի ցավ չկար, միայն հաճելի զգացողությունները, մի քիչ անսովոր էր, որ էներգիա է մտնում մեջը, դեմ մաքրում է չակրաները, մաքրում է մերիդիանաները, որոնք յոգայի մեջ էլ նույնպես օգտագործում են այդ տերմինները, դրանից հետո ես զգացի, որ ամբողջը իրար հետ կապված է, մարդու մարմինը, միտքը, խոսքը, ամբողջը իրար հետ կապված է, եթե մեկը բուժվում է, մյուսն էլ է բուժվում։ Շատ դրական տպավորություն է թողնում ու արագ լավացնում է հիվանդությունները։ Փորձեք, կհամոզվեք, որ շատ լավ արդյունք կստանաք, թե ողնաշարի գրիժաներ, թե պրոտրուզիաներ, թե ծնկի ցավեր, ամբողջը անցնում է շատ արագ։